Հայկական ժամանակ օրաթերթի խմբագիր եղած տարիներին բազմիցս հոդվածներով նշել եք, որ ներքին գործերի նախկին նախարար գրող Վանո Սիրադեղյանի նկատմամբ տեղի ունեցել քաղաքական հետապնդում։ Ավելին, Սիրադեղյանը հենց հայկական ժամանակում էր տպում հայտնի Ավետիս Հարությունյան անունով հոդվածները, ձեզ է տվել իր վերջին մեծ հարցազրույցը։ Արդյոք իշխանության գալուց հետո չեք ցանկացել վերադարձնել Սիրադեղյանին։ Ճիշտ են այն լուրերը, որ պայմաններ եք առաջ քաշել, այդ թվում 90-ականների դեպքերի մասին մանրամասն տեղեկություն, եւ ինչու ավելի քան 1 ամիս անց նրա աճունը Հայաստանում չէ։ Ну իհարկե չէր կարող այդպեսի բան լինել, որ ես ինչ-որ պայման առաջ քաշեի կամ ինչ-որ ցավոք սրտի վարչապետ լինելուց հետո կամ ընդհանրապես այդ հարցազրույցից հետո ես նրա հետ ոչ մի հաղորդակցություն չեմ ունեցել, եւ բնականաբար ես նաեւ բայց ես ինքս իմ մեջ մտածել եմ եւ չեմ կարող ասել երբեւե արտահայտվել եմ թե չէ, որպես մարդ, որ նաև եղել է ընդհատակում եւ ընդհատակից դուրս է եկել եւ վերադարձել, թե եւ ոչ թե վերադարձել, այլ ըստեյության հանձնվել իր բաներին, ես միշտ համարել եմ, որ նաև 2018-ից հետո կարող էր այդպիսի քայլ լինել, որովհետեւ որշակի օբյեկտիվ դատավարության պայմաններ կարող էին լինել, գոյություն ունենալ։ Իսկ աճյունը հիմա գիտեք, որ կառավարական հանձնաժողով է ձևավորված, եւ կառավարական հանձնաժողովը նաեւ ընտանիքի անդամների հետ խորհրդակցելով, այո, այն ինչ որ նշվել է փաստ, որ Վանո Սիրադեղյանին ես անձամբ ճանաչել եմ, որոշակի հարաբերություններ եմ ունեցել, նաեւ նա հայկական ժամանակ օրաթերթում Ավետիս Հարությունյան անունով երկար ժամանակ տպվել է, նաև հարցազրույց եմ արել, նաև, բայց մյուս կողմից վարչապետի կարգավիճակում ես նաև երբևէ որևէ պարագայում աշխատում եմ իմ անձնական համակրանքները եւ հակակրանքները պետական մակարդակի որոշումների հիմքում չդնել, որովհետեւ նման դեպքերում ամեն դեպքում պետք է լինել հավասարակշռված, հաշվի առնել բոլոր պոզիտիվ եւ նեգատիվ հանգամանքները եւ օբյեկտիվ լինել մաքսիմալ։ Կարծում եմ հանձնաժողովը որոշումներ է կայացնում, կայացնի եւ առաջիկայում Վանո Սիրադեղյանի աճյունը կտեղափոխվի Հայաստան։ Ես այցելել եմ նրա ընտանիքին, իմ ցավակցությունն եմ հայտնել եւ ցավում եմ շատ, որ ամեն ինչ այդպեսի ավարտ ունեցավ։